Ռաֆո, բա ասեցիր բարեկամիդ մոտ հիվանդանոց ենք գնում։ Հակենք մեր տարածքը նայենք, հասկանանք ինչքանով կարանք ծախենք։ Հա, բայց ընդամենը ոտն ա ջարդե։ Հա, բայց հիմա ոտը ջարդում են, հետո տենց պարկում են ու ապարատն անջատվում, բան չի։ Որ մի խոսքով։ Ռաֆո, այդ մարդը ողջ ա, դու իրա տարածքն ես ուզում ծախես։ Ողջ ա, վայ, դու ընկեր ես, թե թշնամի։ Մի էս զանգեցի բժշկին, տխուր ձենով է, հիմա միջով գնանք հասկանանք։ Լսի, մեր двоюродный տատի տունն ա, ահռելի մեծ տուն ա, ջուրը քաշած ա, լույսը քաշած ա, մտնում ա, ռեմոնտ անեք, մտնեք մեջը։ Իրիկունը քեզ ավելի կոնկրետ իրա պահով կասեմ։ Աստված տա լավ լուրով զանգեմ քեզ, հա, ասում են վատ ա։ Էսի Եղվարդի կենտրոնական փողոցներից մեկն ա, Չարենց փողոցն ա, այնտեղ ավտոկայանն ա, մամանա, մամանա, համա, դա կայուն ա վիճակ, մամ, լավ էլի, ի, տրամադրություն ես գցում, մի հատ ճշտի բժշկից, ի, լսի նայ, 190 հազար դոլար եմ ասում, բայց որ զանգեն, ես գինը կիջնեմ։ Ռաֆո, այդ կինը հələ ողջ ա։ Հա դե մինչև այդ թղթային հարցերը, բան, խոսան, գան տարածք նայեն, ջո, վայ, հավասար չեղավ, մի հատ չես է ասում։ Ռաֆո! Հավասար չեղավ։